Noiembrie 17, ուսանողության միջազգային օր. Տոնական բարձր տրամադրություն հարյուրավոր երիտասարդների համար, որոնց համար արդեն ավանդույթ է դարձել տոնական այս օրը ԲՀԿ նախագահ Գագիկ Ծառուկյանի հետ հանդիպումը, որին ուսանողները մշտապես են սպասում. Նրանք գիտեն, անհնար է հանդիպում առանց քաջալերող ու ոգևորող խոսքի, առանց աջակցության ծրագրերի. Հարյուրավոր ուսանողները այսօր ֆինանսական աջակցություն են ստանում Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի կողմից, սակայն տոնական անակնկալները միայն այդքանով չեն սահմանափակվում. Դուք եք մեր երկրի ապագան ու հենասյունը, հարկավոր է կամք ձգտում ու աշխատասիրություն, որպեսզի իրականանան ձեր երազներն ու արդարացնեք մեր լավատեսությունը։ Ողջունելով դահլիճում հավաքված ուսանողներին ասում է ԲՀԿ առաջնորդը։ Արգելի սիրելի ուսանողներ, առաջին հերթին ուզում եմ ի սրտե ձեր բոլորին ողջունել։ Երկրորդը ուզում եմ ի սրտե ձեզ շնորհավորել ուսանողների միջազգային օրվա կապակցությամբ։ Դուք գիտեք, որ ես ձեր հանդեպ անտարբեր չեմ կարող լինել, քանի որ դուք մեր ապագան եք, մեր արժանի փոխարինողները, երկիրը կառուցող, զարգացողները, ոնց ասեմ, միշտ ես հույսս, ոչ թե միայն ես, այլ բոլորն էլ հույսը կապում են երիտասարդների ուսանողների հետ։ Ամենակարևորը, որ մեր արժանի փոխարինողները, մեր երկրի զարգացող հզորացողների հանդեպ հարկավոր է ուշադրություն դարձնել, հնարավորություն տալ, որ նրանք չընկճվեն, չհիասթափվեն, չկոտրվեն այն ցանկություններով լի, որ իրենք, ոնց ասեմ, իրենք տպավորված են, որ ցանկանում են ամեն ինչ անել, լավ սովորել, պիտանի մարդ դառնալ, լավ ընտանիք կազմել, պիտանի մարդ լինել մեր երկրի, մեր ժողովրդի համար։ Դրա համար ամեն մեկը պետք է այդ ուշադրությունը դարձնի, կարողանա ուշադրություն դարձնել ուսանողությանը, որ ուսանողությունը զգա, կա ուշադրություն, կա վերաբերմունք, կա գնահատական, կա արդարություն, կա մրցակցություն։ Տոն, որ միավորում է միլիոնավոր երիտասարդների ամբողջ աշխարհում, ուսանողության միջազգային օրը առիթ է վերստին կարևորելու ուսումը, գիտելիքն ու կրթությունը։ Ուսանողությունը մեր երիտասարդության առավել ակտիվ նախաձեռնող, սեփական իրավունքների ու ազատությունների համար պայքարող հատվածն է։ Որքան շատ ունենանք բանիմաց, գրագետ ու պատրաստված երիտասարդներ, այդքան շուտ կարող ենք Հայաստանը դարձնել հզոր, բարեկեցիկ ու բարգավաճ երկիր։ Բազմից է Գագիկ Ծառուկյանը ընդգծել այս խոսքերը, իր կողմից ամեն ինչ անելով, որ այդ տեսլականը դառնա իրականություն։ Իհարկե դուք էլ չեք կարող անտարբեր լինել ձեր երկրի հանդեպ, որտեղ դուք ապրում եք, ձեր հույսը կապում եք, որ մտածելով, որ պետք է, այո, ընտանիք ստեղծեք, լավ բալիկներ ունենաք, կարողանաք պիտանի մարդ դառնալ, հարգանք վայելել, ձեռագիր թողել։ Եվ մենք ամեն տարի ըստ ավանդույթի կազմակերպում ենք ուսանողների միջազգային օրվա կապակցությամբ մեր ցույց տալով մեր ուշադրությունը, մեր վերաբերմունքը ձեր հանդեպ, որ դուք էլ լավ զգաք, կարողանաք, ասենք թե, այդ օրը ուրախանալ, զգալ, որ կա ուշադրություն, կա վերաբերմունք։ Ահա հերթական առիթը գնահատելու սովորող ու աշխատասեր երիտասարդությանը։ Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի անվանական կրթաթոշակի շահառուների քանակն այս տարի մի քանի անգամ ավելացել է, մասնավոր թե պետական, Երևան թե մարզեր։ Բոլոր բուհերի ուսանողներն են ընդգրկված ցանկում, իսկ մոտեցումը մեկն է՝ արդարություն, առաջնություն են տրվում է սովորողներին։ Պարգևատրումները իհարկե տարին տարվա վրա ավելացնում ենք, եթե եղել է 50 հոգի պարգևատրում, 100, այսօր մենք արդեն որոշել ենք 250։ Ամեն տարի ունի իր անակնկալները, որը մենք կազմակերպում ենք, ոչ թե նույնը անընդհատ նույնը կրկնվի, այլ իր անակնկալներով։ Եվ այսօր ես իհարկե ձեզ այստեղ շնորհավորեմ այսօրվա կապակցությամբ, և դրանից հետո ձեզ համար կազմակերպված է փառավոնում, որ դուք, ձեր կուրսեցիները, ձեր ընկերները միասին գնալով այնտեղ, ցանկալի երկիջ երկչույները, որինց կամեցել եք, այնտեղ են, ու ես չեմ գալու այնտեղ, որ ձեզ չխանգարեմ, դուք ավելի կաշկանդված չլնեք, կարողանաք լիարժեք միասնական ուրախանալ, այդ օրը նշել։ Ձեր բոլորին ցանկանում եմ բարձր տրամադրություն և լավ մասնակցություն։ Աստված թող ձեզ պահապան լինի, նորից եմ ասում, իմացեք, որ ես ամեն ինչով պատրաստական եմ, ձեր կողքին լինելու, իմ աջակցությունը անելու, որտեւ նորից եմ ասում, մեր ապագան դուք եք, դուք պետք է չհիասթափվեք, չկոտրվեք, աշխարհում աննարին ոչինչ չկա, հարկավոր է կամք, ձգտում, աշխատասիրություն, ու ձեր համար ամեն ինչ կստացվի։ Շնորհակալություն։ Սա ոչ առաջին, ոչ էլ վերջին անգամն է, որ Գագիկ Ծառուկյան հիմնադրամի անվանական կրթաթոշակ է հատկացվում։ Ուսանողները լավ գիտեն, որ ԲՀԿ առաջնորդի ունեցել են ու կունենան հուսալի հենարան, ուստի ստացած կրթաթոշակն առավել պարտավորեցնող է։ Առաջին հերթին շնորհակալ ենք գնահատանքի համար, որովհետև մեր օրերում, ինչպես մեր իրականությունում համոզվում ենք, գնահատականը այդքան շատ չի։ Ուսանողի համար շատ կարևոր է գնահատականը ու շատ կարևոր է այն ուշադրությունը, որը ցուցաբերվում է
աջակցում է մեզ, ավելի ոգևորում է, որ ավելի լավ սովորենք, ավելի պիտանի ու լավ իմ մասնակցությամբ խոսեմ, բժիշկ դառնամ։ Մենք միշտ զգացել ենք այդ ջերմությունը, որ այդ Գագի Ծառուկյանը կանգնած է մեր կողքին, երիտասարդության կողքին, որովհետև անկախ օրից, անկախ տոնից նա միշտ աջակցում է երիտասարդներին, ուսանողների կողքին եւ ցանկացած ինչ հարցով որ դիմում ենք նրան, նա մեզ օգնում է, շատ շնորհակալություն։ Շատ ուրախ եմ, որ Գագիկ Ծառուկյանը չի սահմանափակվում միայն Երևանով եւ մարզերն էլ ընդգրկված են այս ծրագրին։ Շատ շնորհակալություն պարոն Գագիկ Ծառուկյանին, ուսանողներին նման հաճելի անակնկալ մատուցելու, պարգևելու համար եւ շատ հաճելի է, որ սա ամեն տարի ուսանողության տոնին ընդառաջ այսպիսի միջոցառում է լինում։ Շնորհավորանքներն ու շնորհակալանքի խոսքերն արդեն ուղեկցվում են բաժակների զրնգոցով։ Սիրելի ուսանողներ, ես ունեմ մեկ անգամ եւ շնորհարձեց ուսանողների միջազգային օրվա կապակցությամբ։ Ցանկանալ ձեզ առողջություն, հաջողություն, երջանկություն, Աստված թող բավական լինի ձեզ։ Ձեր համար։ Որպեսզի ուսանողներն իրեն զգան օրվա իսկական տերեր, տոնական մթնոլորտն արդեն երեկոյան կշարունակվի Փարավոն ռեստորանային համալիրում։ Ավելի քան 1000 ուսանող է հրավիրված երեկոյին, այստեղ էլ հաշվի առնվել ուսանողների ցանկությունը։ Հենց նրանց նախընտրած կատարողներն էլ կզարդարեն տոնական երեկոն։ Քրիստինե Սուքեսյան, Աշոտ Համբարձումյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։